ուղղություն։ Մեկ-մեկ ինչ որ անհասկանալի եւ իրար հետ կապ չունեցող բաներ ասում։ Թողեք երկու բավարար բան չպլանավորեք։ Թարմ Էրիկայի մսից բիֆշտեքս եմ պատիվ տալու սաղից։ Այդտեղ ինչ վիճակա։ Ձեր ընկերոջ վիճակը ծայրահեղ ծանր է։ Սա արազատություն։ Զանգի թողան իրանց ապրանքը տանեն։ Մի քեզ իմ հանգստացնող ձեր ապեր։ Գնաբեր։ Հա, ապեր, բայց ես հոգնած եմ։ Դու գնաբեր։ Շատ օրիգինալ բան է մտածել ցուլիկ։ Իե։ Էվրիկա։ Ուժեր քո նրանց հայացքները խաչվում են կայծը տեղի ունենում։ Տիկի։ Նե, այդ է քարը կամածելի չես տեսնում քնածը։ Այդտեղ դու ցուլիկ ես տեկտատոկ։ Գանտելի տրամաբանություն։ Միկա։ Ոչ մի միկա։ Ավետիս։ Տիկա մաչկա յակա մաք, տիկա մաչկա յակա մաք, տիկա սուշի յակա կորից միսացրին։ Դոմինո։ Երեքշաբթի օրը Armenia TV-ի եթերում։